Ես նեղացա իրանից, որ ինքը ինձ չի ասել, վիրավորվեցի, որ ինչի չես ասել, արդեն 3 ամիս ա, պետք է ինձ ասեիր, ես էի կարող է չէի ընդունում ու այս ամեն ինչը չէր լինում։ Դու պարտավոր ես ինձ դրա մասին ասել։ Իսկ ինքը Դե իրան մեղավոր զգաց, ասեց արի էլ չշփվենք, որովհետև ոնց հասկանում եմ շատ նեղվեցիր։ Երևի իր մեջ մտածեց, որ չընդունեցի այդ փաստը, որովհետև երևի ինքը իր մեջ արդեն մի հատ sense բան էր մտցրել, որ վերջ ոչ մի աղջիկ երևի էլ չի ուզի, ինքը իր մեջ պարփակվել էր արդեն, այնքան ես հիմա մի քիչ առաջ եմ ասում, բայց ես այնքան բան եմ իր մեջ բացել, այնքան բան եմ իր մեջ փոխել, որ հիմա այն օրը խոսակցություն ունեմ, իր հետ ունեցա, իրան այդ բան ասում, դու տես ես ինչքան ես փոխվել, Հովհաննես։ Մի հատ քեզ հայելու մեջ նայ ու տես թե ինչքան ես դու փոխվել, ոնց էիր դու 2025 թվականին, 24 թվականի վերջերին ու ոնց ես հիմա դու, հիմա քո բնավորությունը ինչքան է ու ինքը իրոքից ինքն էլ իր մեջ հասկանում որ իրոք շատ բան է փոխվել, բայց սերը խեղդում էր։ Հա, որ ասում եմ սերը խեղդում է, այդ ես շատ-շատ էի իրան հետ կապվել, շատ։ Ես զգում էի, որ ես իրան պետք եմ։ Ես զգում էի դա ինձ, իմ հետ ինչ որ կամ Աստվածն էր, կամ ինչ որ, չգիտեմ, ներքին ձայն, ինձ ինչ որ մեկը ասում էր՝ դու այս տղային պետք ես։ Դու կյանքդ կապի իր հետ, բարդ ա լինելու, դժվար ա լինելու, բայց դու իրան պետք ես։ Ես զգում էի, որ ես իրան պետք եմ։ Ու ես շատ-շատ բան եմ իր կյանքում փոխելու ու տենց էլ եղավ։